Երկչուհի Լիլուն Instagram-ի էջում ամուսնու մասնակցությամբ սթորի է հրապարակել, որտեղից պարտ է դառնում, որ նրանց դստեր հերթական զոհը դարձել է ամուսինը։ Լիլուն սթորին մեկնաբանել է այսպես. «Ծեծված հայրը»։ Հիշեցնենք, որ ավելի վաղ Լիլուն էր տեսանյութ հրապարակել, գրելով, որ ինքը վիրավոր է և պարբերաբար ծանր վնասվածքներ է ստանում դստեր կողմից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի, խորհրդատվությունն անվճար է։